Ես հիմա ունեմ 3 տարբեր ձևի բաժանորդագրության արկղեր։ Ինձ եկել է serum, որը լրիվ դատարկ է, ասենց կարող եք տեսնել։ Eyeliner, պետք է իմանայք այդ։ Ոնց են փակում։ $40 վճարում եք, ստանում եք $227, որը բավականին ձեռնտու է։ Մեկ կարամ սենց անեմ, բայց դա չեմ կարծում, որ ձեզ ինչ-որ մի բան կասի։ Մի խոսքով ձեռ է տալիս։ Բարև ձեզ, ես Եվան եմ, բարի գալուստի մալիկ, այսօր խոսալու ենք շատ թույն բաներից, որը անգլերենով կոչվում է subscription box, իսկ հայերենով բաժանորդագրության արկղեր։ Մի խոսքով գնացինք կհասկանաք։ Նախ որ պատկերացնեք, արկղերը սենց են։ Ես հիմա ունեմ 3 տարբեր ձևի բաժանորդագրության արկղեր, տարբեր գնային կատեգորիաներում։ Նախ ինչա դա։ Դու գրանցվում ես այդ կայքում, ամսական վճարում ես կատարում, կամ օրինակ $15, $10, մի խոսքով արժեքները տարբեր են եւ ստանում ես տարբեր տեսակի պրոդուկտներ, որոնք եթե առանցին դու գնեիր, 3-4 անգամ ավելի թանկ էր նստելու, քան եթե դու սենց բան արկղով առնես։ Այսօր մենք խոսելու ենք բաժանորդագրության արկղերի, մարմնի խնամքի եւ մեյքափին վերաբերվող, բայց ուզում եմ ասեմ, որ ամեն ինչի բաժանորդագրության արկղեր կան։ Ես կարող եմ նկարագրության բաժնում թողնել մի քանի տարբեր ձևի, որ եթե հետաքրքրի գնաք նայեք, օրինակ թրաշվելու տղաների համար կամ օրինակ փայտից տուն հավաքելու եւ այլն։ Դրանք կարող եք նայել բաժանորդագրության նկարագրության դաշտում description box-ում։ Դրանք կարող եք գտնել վիդեոյի նկարագրության դաշտում, իսկ հիմա անցնենք մեյքափին եւ մաշկի խնամքին։ Առաջին box-ը, որ ուզում եմ խոսեմ, դա կոչվում է Allure Beauty Box։ Ինքը արժի $15։ Դու կարող ես վճարել ամեն ամիս $15 եւ ստանալ մինչեւ 7 ապրանք, որոնցից գոնե 2-ը լինելու են իրական չափսերով, ոչ թե փոքր չափսերով, եւ բավականին լավ ֆիրմաներից։ Հիմնականում բոլոր բաժանորդագրության արկղերը կարող ես դու ընդհանրապես պատվիրել մեկ անգամ եւ հետո ուղղակի cancel անես, նույն ինքը չեղարկես եւ հետո ուղղակի մեկ անգամ պատվեր ունենաս։ Սա շատ լավ է, եթե դու ուզում ես նվեր անել ինչ-որ մեկին $15 սահմաններում օրինակ, բայց հենց թույն նվեր տալ։ Դրա համար կարող ես պատվիրել մեկ անգամ ու հենց սիրուն նվեր տալ։ Ուրեմն սկսենք բացել արկղը, ոնց տեսակ արկղը այսպիսին է, ուրեմն բացում ենք, միշտ սենց սիրուն թղթիկներով են լինում այս արկղը, մեջը կա այսպիսի մի ծրար, թուղթ, որտեղ բոլոր են ապրանքները, որը մեջ կա, դրա մասին նկարագրությունը կամ օրինակ, եթե քեզ այդ ապրանքը դուր գա ուզենաս առնես, կարող ես գնալ այդ իրանց կայքեջում օրինակ առնել, ամեն ինչ մի խոսքով ստեղ կա, կարող եք կարդալ։ Ինչ կա այս ամիս այս box-ում, ուրեմն, կա primer, փոքր չափսի, Laura Mercier ֆիրմայի պուդրա, թափանցիկ, որը բավականին լավ ֆիրմա է եւ ինքը բավականին արժեքավոր է, $15 հաստատ մենակ ես կարժենար այս box-ից։ Ստեղ մի հատ ցավալի փաստ կա, ինձ եկել է serum, որը լրիվ դատարկ է, սենց կարող եք տեսնել, ուրեմն ինչի է դատարկ, որովհետև բերելու ընթացքում թափվել է, չգիտեմ մեղավորություն ում է եղել իրականում, բայց մի խոսքով շատ տխուր է, ինքը տենց համարյա վերջացած է եւ իրական տարածվել էր լրիվ ստեղ արկղով։ Հաջորդը իմ անունը կրող այսպիսի մազերը պաշտպանող բան է, որը եթե ուզում եք մազերը ֆենեք ու ինքը չփչանա, նախորդ ցանում եք ձեր մազերին եւ ձեր մազերը փաստորեն չեն փչանում, չեն վնասվում այդքան։ Մյուսը lip liner, էլի ֆիրման ինձ ծանոթ չի։ Չուզում եմ չոքել։ Ես եւ կամերան։ Ջոմասը միկի։ Սպասի։ Թարսես բայ։ Հաջորդը lip liner-ն է, նույն ինքը որ շուրթերի են կողքերը քսում եք, շուրթերի մատիտ։ Try ֆիրմայից։ Մյուսը, որի համար ես շատ ուրախ եմ, A-Care ֆիրմայից, ինքը toner է, ես toner եւ ինչպես բոլոր պետք է օգտագործեք ամեն օր, ու շատ ուրախ եմ, որտեղ իմ վերջացել էր ու էս եկավ, որակամ շատ ինձ պետք էր։ Մյուսը, okay, sorry։
Մյուսը ինքը highlighter stick-ը, որը highlighter որ ստեղ եք գցում են, շողացուցիչ, չգիտեմ, ներեցեք իմ հայերենը, որ գցում եք փայլում է։ Դրա համար stick-ը, որը նեյտրալ տենց սպիտակ գույնով է, որ բացեմ, տեսնեք, այսպեսի մի հատ ցենց գույնով highlighter stick։ Եվ վերջինը շատ լավ ֆիրմա եմ, շատ սիրելի, դրա կողմից մասկա, Dr. Jart-ի մասկանա փոքր չափսով է սա եկել։ Իվարկը 1, 2, 3, 4, 5, 6, 7, 1, 2, 3, 4, 5, այո։ Իրական ապրանքներ շատ դուրս եկան, կար ընդհանուր 7 ապրանք, որից 4-ը full ամբողջական 4-ը թե 5-ը լավ դեբիլ եմ, ես ծնվեցի եմ մեր ցեղում, ես անհաջողակը հնմարամ։ Ընդհանուր ապրանքները այսքանն էին, ինքը 7 ապրանք, որից 5-ը full ամբողջական սայզի, այն մնացածը 2-ը փոքր։ Այո, 2-ը, եթե 5-ին գումարում ենք 2, ստացվում է 7։ Առաջին անգամ էի պատվիրում այս արկղը, մինչև որ այս վիդեոն նկարում էի երկրորդ արկղը եկավ ու էլի շատ լավն էր, կար 6 ապրանք, որից 4 էլի full size էր ու շատ լավ ու օգտագործում եմ համարյա բոլորը այդ նոր եկած արկղից։ Դուք վճարում եք $15 ու ստանում եք մինիմում $60 ապրանք։ Ինքը հիմնականում ասում են, որ $60-ից $70-ից ավել ապրանքներ է ու լրիվ այդ գնային կարգի գալիս է, դուք կարող եք հերթով մտնել ամեն մեկի web page-ում, տեսնել թե անհատապես ինչ հաշեն ամեն մի խնամքի եւ մեյքափի պարագաները։ Բոլոր արկղերը, որի մասին մենք կխոսենք, նկարագրությունների դաշտում կթողնեմ իրանց լինքերը, որ հեշտ գնա գտնեք եւ կթողնեմ պրոմո կոդեր, որոնց շնորհիվ դուք կարող եք էժան ավելի գնել։ Օրինակ, եթե առաջին անգամ եք գրանցվում կամ պրոմո կոդեր, որոնք $10-ով եք կարողանում գնել 15-ի փոխարեն։ Կփորձեմ գտնել բոլոր պրոմո կոդերը եւ թողնել, որ դուք փորձեք եւ գնեք ավելի էժան, քան իրականում ինքը կա։ Իսկ հիմա անցնենք հաջորդ Հայաստանում ամենահայտնի subscription box-ը, Ipsy։ Եթե դուք Ipsy-ի մասին չեք լսել, ուրեմն դուք Instagram-ում չեք հետևում ոչ ոքի, որովհետև բոլոր beauty բլոգերները, բոլոր չէ, հիմնական beauty բլոգերները Հայաստանում օգտվում են Ipsy-ից եւ շատ հայտնի է Ipsy-ն ընդհանուր եւ Հայաստանում եւ ամբողջ աշխարհում։ Ipsy-ի առավելություններից մեկը այն է, որ մինչեւ գրանցվելը դու անցնում ես եւ պատասխանում ես բավականին շատ հարցերի քո մաշկի, մազերի, գույնի, ամեն ինչի որակի մասին, որպեսզի իրանք հասկանան, թե որ ապրանք ավելի ճիշտ կլինի քեզ ուղարկեն, որտեվ բոլորս մաշկի տեսակը տարբեր է, մազերի գույնը տարբեր է, որպեսզի այն ապրանքը, որ մեզ հասնելու ավելի օգտակար լինի հենց մեր համար։ Ուրեմն Ipsy-ն կոնկրետ իմ մոտ որը որ կա $25 արժի, բայց Ipsy-ն առաջարկում է ձեզ 3 subscription box։ Առաջինը փոքր travel size-երն են։ Առաջինը արժի $12, որի մեջ գալիս է 5 փոքր չափսի մաշկի խնամքի եւ մեյքափի պարագաներ։ Եվ միշտ հետը գալիս է փոքր սիրուն մեյքափի ինչ շպարատուփ Կոսմետիկ շպարատուփ։ Միշտ բոլոր արկղերի հետ գալիս է փոքր գեղեցիկ շպարատուփ, որը ամեն ամիս տարբեր գույների եւ տեսքի է։ Այսինքն դուք եթե ամեն ամիս պատվիրում եք, ամեն ամիս մի հատ սիրուն շպարատուփ եք ստանում։ Երկրորդը, որը արդեն inbox-ն է, արժի $25 եւ իր մեջ գալիս է 5 արդեն մեծ իսկական իրենց չափսերով ապրանքներ։ Ուրեմն սկսենք իմ ամենաուրախացած բանից, որ ստացել եմ, ինքը եկեք ճիշտ փորձեմ կարդամ։ Իլեմեսկ, չգիտեմ, իլեմեսկն, չգիտեմ ոնց է կարդացում, ներողություն, իլեմեսկն, ուրեմն ինքը խոնավեցնող primer է, որը մի հատ նայեք ինձ սիրուն փոքր գդալով է գալիս, եւ ես սա ժամանակին օգտագործել եմ ու գիտեմ ինչ լավն է, սենց մոտավոր որ պատկերացնեք ինչ ձևի տեսքի ունի։ Մենակ սա Հայաստանում տեսել էի, որ վաճառվում էր 11,000։ Այսինքն ես վճարել եմ $25, որը դրամով 12-13,000 դրամ է, իսկ սա առանցին վաճառում էին 11,000։ Այսինքն ես արդեն շահել եմ դեռ առաջին բանից, որ բացել եմ։ Ես անձամբ չեմ օգտագործում
շրթներք, բայց ստացել եմ շատ ծիտ շրթներ, քլը մի հատ տուփը նայեք եւ գույնը։ Հրաշալի շատ ծիտ գույն, որը թույն նվեր կլինի ու մոտել որ տանեք, մի հատ նայեք շատ համետ հանգանոց տեսք ունի, ինչ խոսք, չգիտեմ անհատական արժեքը ինչքան է կոնկրետ սրա։ Մյուսը Beauty for Real ֆիրմայի թարթչաներքն է, նույն ինքը տուշը, որը անձամբ ես չեմ օգտագործել, բայց իմ քույրը ասել է, որ ինքը բավականին լավն է, այնպես որ սրա համարել եմ ուրախ, որտեղ թարթչաններ ես օգտագործում եմ։ Մյուսը շատ թույն ֆիրմայի, որը չգիտեմ ոնց է ճիշտ կարդացվում, Tarte կամ Tarte, ինքը աշկերի համար թարթչան eyeliner, պետք է իմանայք այդ, երկկողմանի, մի կողմում աչքերի մատիտ, մյուս կողմում սուրմա, ու ինքը բավականին լավն է, կարամ սենց անեմ, բայց դա չեմ կարծում, որ ձեզ ինչ-որ մի բան կասի, բայց էլի իմ քրոջից լսել եմ, որ ինքը լավն է, վստահենք իմ քրոջը։ Իդեպ իմ քրոջ YouTube-յան լինքը կարող եմ թողնել նկարագրությունների բաժնում, գնացեք եւ իրան վստահեք, որտեվ Ես չի շատ բան եմ հասկանում։ Հիմա ոնց են փակում։ Ահա, I see, չի փակում։ Մյուսը Itsy կամ Itsy պալետն է, որը նայեք ինչ թույն բան է։ Ուրեմն դուք իրան երբ որ բացում եք, ինքը ստեղ ունի ընդամենը 4 գույն, բայց փաստորեն ինքը տակից ունի մագնիս եւ դու կարող ես հետո պատվիրել ինչ գույներ ուզում ես եւ այստեղ մագնիսով ընդամենը հագցնել ու տենց ունենալ ոնց որ կառուցել քո անձնական պալետը, նայեք, սենց շարժվում է ինքը, բայց գույներն ամեն դեպքում սիրուն են, ինչ խոսք։ Սենց հայլի կա, դուք կարող եք տեսնել կամերան ընդեղ։ Nice։ Եվ վերջում իհարկե այդ որ ասում էի շատ սիրուն կոսմետիկան, այս ամսվանը կոնկրետ սենց սիրուն գույներով, ամեջը սիրուն դեղին գույներով, որի համար շատ ուրախ եմ եւ հատուկ հենց Ipsy-ն առանձնանում է եւ հայտնի է այս իր կոսմետիկայով, որ բոլոր տուփերի հետ ամեն դեպքում գալիս է։ Ընդհանուր արժեքը չգիտեմ ինչ արժեն բոլորը իրար հետ գումարած, բայց հաստատ $25-ից ավել արժի։ Դու կարող ես պատվիրել $12 ամսեկան, եթե դու սիրում ես փորձել տարբեր բաներ եւ հետո հասկանալ որն է քոնը, որ ամբողջական size-ը պատվիրես։ Իմ դեպքում ես կոնկրետ ավելի սիրում եմ ստանալ full size-ը, դրա համար ես ընտրել եմ այնտեղ տեղ կա, երբ որ դուք պատվիրում եք, ընտրում եք, որ ես ուզում եմ օրինակ ստանամ $25, բայց 2 ամիսը մեկ, որ ստացվի, որ այդքան շատ չեք վճարում, բայց արդյունքում կարողանում եք օգտվել եւ տեսնել թե ինչ ֆիրմաներ եւ պարագաներ կան out there այնտեղ։ Մի խոսքով ձեռա տալիս։ Ինչ ասածս։ Եվ վերջին բոքսը, որ ունի Ipsy-ն, դա $50 արժի, որի մեջ գալիս է 12 full size պարագաներ, որը ճիշտն ասած թանկ էր, ձեռ չէր տալիս, չեմ պատվիրել, բայց կարող եք նայել, եթե ավել $50 ունեք, կարող եք պատվիրել, ինչու ոչ։ Այսօրվա վերջին բոքսը ինքը կոչվում է Single Swag։ Գրված է, որ նախատեսված է բոլոր սինգլների համար, միայնակների, այսինքն ովքեր որ ամուսնացած չեն, ընկեր չունեն եւ այլն, չգիտեմ, երևի մեզ ավելի շատ բան է պետք։ Մենք ավելի շատ ենք դեպրեսիայի մեջ ընկնում, չգիտեմ։ Ամեն դեպքում ինքը այսպես մեծ չափսի բոքս է, որը եթե ուզում եք 7-ից 8 full size այդ ամբողջական ապրանքներից ստանաք, ուրեմն ամսեկան արժի 39.99, այսինքն $40։ Եթե ուզում եք 4-ից 5 ամբողջական պրոդուկտներ ստանաք, ուրեմն 24.99, այսինքն $25։ Ես կոնկրետ պատվիրել եմ $40-անոց, այսինքն 39.99 բոքսը եւ տեսնենք թե ինչ կա մեջը։ Նախ երբ որ բացում ենք, ստեղ կա բոլոր պրոդուկտների մասին գրած նկարագրություն եւ այստեղ նաեւ գրված է ընդհանուր արժեքը այս բոքսի, որը շատ հավես էր ու մնացած բոքսերում սա չտեսա։ Կոնկրետ սա ես վճարել եմ փաստորեն $40, բայց ստացել եմ $227-ի ապրանք։ Մեջը կա 8 ապրանք, որը շատ թույն է։ Եվ մի հատ նայեք, $40 վճարում եք, ստանում եք $227, որը բավականին ձեռնտու է։
Ես ես կասեմ նաև մի ուրիշ գաղտնիք, նկարագրությունների բաժնում կթողնեմ link եւ կգրեմ promo code, որի դեպքում դուք կստանաք զեղչ։ Կոնկրետ ես օգտագործել եմ promo code, ստացել եմ 30% զեղչ, այսինքն սա, որ ես ստացել եմ $227 ապրանք, վճարել եմ ընդամենը $28, որը Նախ երբ որ բացում ենք բոքսը, բավականին լավ է բուրում, որովհետև մեջ փաստորեն մոմ կա, որ ընդհանուր բոքսի տեսքը տեսնեք, ինքը այսպես մի հատ տեսք ունի։ Ուրեմն առաջնային մեջը կա է շատ սիրուն եւ cute նասկին։ Երևի size ինձնից չեն հարցրել, թե ինչ size է, ինչ է իմ չափսը, բայց հուսամ իմ չափսով սա կլինի։ Երկրորդը ինքը serum-ն է, շիճուկ, դեմքը բացացնող, ավելի սպիտակեցնող շիճուկը։ Հաջորդը ձեռքի կրեմ։ Մյուսը ինքը վանիլի հոտով մոմն է, բուրավետ մոմը, որը շատ լավ է բուրում, շատ, իսկ ես մոմ այլանդակ շատ եմ սիրում եւ օգտագործում, հենց որ շատ ուրախ եմ սրա համար։ Եվ օրինակ որ գները ասեմ, մոտավոր, օրինակ ես մոմը առանցին ինքը արժի $16։ Հետո ստեղ կա սենց մի հատ բան, որը մարմնի գուբկա է, որի մեջ արդեն օճառ կա, այսինքն դու էլ մարմնիդ օրինակ օճառ կամ լասյոն չես անում ու հետո գուբկայով մաքրում, այլ միանգամից օգտագործում ես այս գուբկան, որի մեջ այդ օճառը արդեն կա։ Եվ էլի բավականին լավ է հուրում։ Մյուսը այս բոքսի ամենաթանկանոց բանը, որը ըստ այս թղթի արժի $75, սա այս ցեպն է, ոսկե պատված, մոտավոր սենց, Հավանում եմ կգցեմ, բայց առանցին երբեք այդքան գումար չէի տա այս ցեպին ամեն դեպքում։ Ինքը տենց սիրուն սենց բանի մեջ է, որը կարաք նաև նվիրեք։ Մյուսը Steve Lauren-ի պամադան է, որը ես կնվիրեմ իմ մամային, որտեղ այս գույնն է եւ ինքը սա օգտագործում է։ Եվ վերջում, որի համար էլի շատ ուրախ եմ, եկել է այս գիրքը, որը Anne Ferris-ի գրվածն է, Unqualified, ինքը դերասանուհի է, տենց իր կյանքի մասին է ընդհանուր գրում, ու տենց ես այս կարգի գրքեր շատ եմ սիրում, ու շատ ուրախացա այս գրքի համար։ Այս subscription box-երը տարբեր են եւ կան 100-ից 1000-ից ավել subscription box-եր ամբողջ աշխարհում ստեղծված եւ դուք կարող եք դրանք պատվիրել, օրինակ կոնկրետ ես օգտագործել եմ Onyx-ը եւ պատվիրելու համար դուք այնտեղ հասցեն նշում եք այն հասցեն, որը ձեզ Onyx-ը տվել է եւ իրանք բերում հասցնում են Հայաստան։ Եթե հարցեր ունեք, այդ ոնց անեք, կարող եք Onyx-ին գրել, իրանք live chat ունեն կամ mail ունեն, ձեզ կօգնեն կպատասխանեն, իսկ մնացած box-երի հետ կապված բոլոր ձեր հարցերը կարող եք Instagram-ում ինձ գրել, ես սիրով ձեզ կպատասխանեմ։ Բոլոր այս subscription box-երն էլ կարող եք պատվիրել դուք ընդամենը մեկ անգամ, հետո cancel անել, որ ավտոմատաբար ինքը ամեն ամիս ձեզնից գումարը չտանի, եւ շատ հիանալի նվեր է, կախված ձեր բյուջեից, օրինակ ինչքան եք նախատեսում նվերի համար, արդյունքում մի շահած եք դուրս գալու այս box-երը պատվիրելուց։ Հաշվի առնելով, որ ես մոտավորապես 1 տարի օգտվել եմ subscription box-երից եւ շատ տարբեր box-եր եմ փորձել, այս 3-ն էլ իմ համար նոր են եւ առաջին անգամ օգտվողի համար ես ամենաշատը երևի հավանեցի ես Allure Beauty box-ը, որովհետեւ $15 եւ այն ապրանքները, որ ստանում եմ, բավականին ձեռնտու են։ Մնացածն իհարկե շատ հավանել եմ, բայց ամեն ամիս չեմ պատրաստվի վճարեմ օրինակ $20-30 ապրանքների համար, որ այդքան էլ ինձ կարողա պետք չէին։ Իսկ $15 սենց այդքան էլ չի զգացվում, որ ես վճարում եմ։